Պրոցեսները շատ արագ գնում են առաջ, մենք արդեն իսկ ունենք պատրաստ խմբաքանակ, որ պիտի ստանանք, խոսքը վերաբերում է դաշտային համազգեստի այն առաջին խմբաքանակին, որը տվյալ ընկերությունը պարտավորվել է մեզ տալ, որպեսզի բանակը դա զորային փորձարկում անցկացնի, ինչպես նաև արդեն իսկ ամբողջացվել են ամենօրյա համազգեստի եւ տոնական համազգեստի նմուշները եւ շուտով դրա ավարտն էլ կունենանք։ Գեներալից մինչև շարքային? Շարքայինից մինչև գեներալ, այո, մենք փոփոխություն ենք կատարում։ Ունենալու ենք նոր համազգեստ, թե որակապես, թե տեսքով, թե ստանդարտներով։ Հրաժարվելու ենք մեր շատ սիրելի խորհրդային տիպի համազգեստից։ Իսկ այն որ ասում են կար նատոական եւ խորհրդային, հիմա այդ նատոական է լինելու, թե լրիվ մեր հայկական բանակի? Ստանդարտները արևմտյան են, բայց համեմված մեր հայրենական խորհրդանիշներով, նշաններով։